Ամանորյա կապակցությամբ կերամ ամարացին նվիրում է մեծ խնայողություն։ Դեկտեմբերի 10-ից հունվարի 15-ը հայտարարում է 25% զեղչ կերամիկական սալիկների և դեկորատիվ էլեմենտների ամբողջ տեսականու համար։ Այո, այո, աշխարհահռչակ մարացի ողջ տեսականին 25% մատչելի։ Սա է մեր նվերը ձեզ ամանորյա տոների կապակցությամբ։ Կերամա մարացի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն են ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը մեկնում ենք սարայության, առջևում սարեր ու ճանապար, առջևում երկու տարի դժվար, թող ունախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար. Կայլում ենք վստա ու չենք նանջում, չէ որ այրերիկը մեր մեզ նով է ծաղտուն, մեզ նով է անվար։ Բարև ամենաբարևի աղջիկան։ Բարև։ Այսօր վերջին քնություն դա, չէ՞։ Ասուս, այսօր վերջինն է։ Դե քեզ տեսնեմ, լավ կպարապես կհանձնես, որ ջոկի հրամանատար դառնաս։ Սուս, գուզեիր ջոկի ծներ, դես չէ քեզ ինջիք տանջեի, վազը ծնեի, գիտես ինչ քի չարջրեի։ Որ ես քո ջոկից լնեի, դու օր ու արև չէիր ունենա։ Չի անի մի օր ու արև դուս, հա։ Հիշում ես, չէ՞, երեկվասով գրած։ Ադե, երեկվա սորվածը մորանալ կերնը։ Դե հիմա մեզ երկուսիս կոֆե ես սարքում, մինչև ես գործերը պրծնեմ ու կրկնես, լավ։ Չէ, աղբեր, ես կոֆե չեմ ուզում, ես այսօր մարոժնիկ ուզում։ Սինա սպասարկում, բայց լավ բան էլի, հավասս կուկա։ Հա, տենց եմ որոշել։ Լսի, այսօր քնություն ընդհանձնելուց հետո պիտի գնանք առևտուրան։ Չան ուրախությունում է, գրուշ չի գտարա։ Դե եթե աղջկան օգնել է դես համարում, ուրեմն դարար։ Այ մարդ գոհ, շնորհակալ եմ, ես մարդ քերգեմ, կանք օգնեմ քեզ։ Չնայած ես Մուրադյանին արդեն ասել եմ, որ քեզ քնությունից հետո թողնի ինձ օգնես։ Արա համո, արա եթե սուբլյուդիչկեն ես քնությունն էլ լավ հանցնեց, հենա ասա սերժանտա դառնում։ Արա մի ձևը լներ, մի բան անենք, որ քնությունից կտրվել, գակ։ Նոր ես մտածում, արա։ Արա, բայց ինչի ես խփում, գակո։ Լավ, վերջ։ Այ Մելո ջան։ Շնորհավորում եմ Մելո ջան։ Հե, հանձնեցի, չէ՞ ապե։ Կրոկոդայլ։ Արուն լսեք ինչ կենեք ծո։ Եստակ մեր ուղղատ պրոստինգ վերցնեք, մեր ուղղատը վեդրո, նաև սերկիս լուչի։ Ուք սկսեք զերրալ, միադմ լավ, հավեսով գվողպակ, եղավ արա, անձել եմ։ Արա համլետ, ումայայի մինյա, պայցնձի, շտոբե աչիտը կրովնի պայցոտ, արա։ Արա, արա մենք ստեղի համար եսքան կաղնեք ու ինք մեզ սենց առամարի, հա համո։ Ոչ ինչ, ոչ ինչ, մենք այս բոլոր խոչնդոտներ ասենք, պետք է հաղթահարենք, որ մեր կայունության, բնդության, արհավիրքից խուսափելու այն միտումը, որը բնորոշ չէ մեզ, գագիկ։ Ասենք, խոսքի ոնց ասեմ, պետք է զերծ մնանք, գագիկ։ Հա, էլի, զերծ մնանք։ Օրա, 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 այդ ինչ լեզվով ես խոսում, արա համո։ Արա գագ ջան, ավել լավ այս լեզվով խոսեմ, սենց խոսեմ, քան թե որ ռուսերենը լսեմ, արա։ Արա էլ ինձ այդ լեզվով չխոսես, արա համո։ Եվ այսուհետ ես այսպես պետք է խոսամ։
Ապրես Հովսեփյան։ Որտե՞ղ ցուցանիշներով կարողանում ես ծառայել։ Ինչի՞ չես ծառայել։ Շնորհավորում եմ։ Քննությունները հանձնել ես շատ լավ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Դե գնանք։ Գնանք, հրամանատարը կանչել է, գնանք տեսնենք ինչ ասում։ Պարզվում է, որ դու կարողանում ես ծառայես, ուղղակի դու չես ուզում։ Քնությունները լավ ես հանձնել, ու հետ ողջունելի է։ Ջոկի հրամանատար դառնալու համար լավ շանսեր ունես, ուղղակի մի բան կա, որ խանգարում է քեզ։ Ջոկի հրամանատար դառնալու համար նախ պետք է լավ զինվոր լինել։ Զինվորը եթե չպաշտպանեց իր կողքը քնող զինվորին, հայրենիքը չի կարա պաշտպանի։ Հասկացա՞ր, Սիփյան։ Ճիշտ այդպես։ Ես ասել եմ, որ անձամբ եմ վերահսկելու քեզ։ Ծառայնենց, որ կողքի զինվորը իրեն պաշտպանված ազգա։ Լսում եմ։ Բանա եղել։ Չէ։ Քնությունդ վատ ես հանձնել։ Լավ եմ հանձնել։ Բան չի ես տենց։ Այսօր տարը կոֆե չեմ խմել դուրից է։ Իսկ ես թվում է չափի շատ ես դառնում։ Սուսի չղայնացած եմ խելոք մնա։ Դե մի բան ասա հասկանա։ Ես իշկան նորսեցի լրիվ հերիք է դուրից ավելի վաբշի չարժս է։ Հովսեփյան, Հովսեփյան, բարոն տասպաշար, Հովսեփյան, ես արձակման թերթիկը վերցնում ես, Սուսիկի հետ գնում ես քաղաք, խանութի համար պետք է օգնես ապրանք բերել։ Լավ էլի բարոն տասպաշար, ուրիշ մարդ չկա։ Ո՞ւմ ասեմ, տեսքդ տեղը, ուժդ տեղը, դուխդ տեղը, արագացրու։ Դե բարոն տասպաշարի, արագացրու ասում եմ այդ։ Լսում եմ։ Արա համո։ Բայց ոնց որ մեջը փող կա, գիտես։ Հաստատ։ Հա, աչքերս տենց ա ցույց տալիս։ Արա գակ բալաբեկին դեր, չէ։ Հա, արա լսի լի համո, մենք ի՞նչ ծախսեր ունենք։ 1000 ու մի ծախսեր, արա 1000 ու մի, չէ։ Դե գնացինք։ Ապեր, բայց ես թազա պատշիմները լահն եմ, չէ։ Հա, ուշ ա կերտոցում։ Բալաբեկ ջան, մաղարի չուն ես անելի, ջիգեր։ Ինչի համար։ Աչկըտ լույս, ջիգեր ջան, արի մի հատ պաչեմ, արի մի հատ պաչեմ։ Առապեր, ապեր, տլեցիկի նամակը, էտի գիտես ոնց որ ինչ լինի, սես մի հատ լույս լինի, Բալաբեկ ջան, սես ոնց որ հոգից ես թափանցի։ Բալաբեկ ջան, ուս տակի պիսմի, նա տվայում ցելեմ սլուժեբնիմ վրեմինի։ Քայլես։ Կարող եմ եշերդ թողնամ ստեղ էշտամ։ Հի, լփորձվի։ Մուրադյանը քեզ ուղարկել է, որ ինձ օգնես։ Սուսու փուս օգնի։ Դո լսե։ Դո սուսիգես, փուսիգես, ինչ սուսիկ, փուսիգես։ Ասեմ, քելե տաքսին վերցնենք, նորմալ մարտավար երթան։ Աստին չաս, դես փողը կուտամ, հիմ մոտը չկա։ Իմ մոտը չկա։ Դա պտկան արև դու նուրից երի։ Հենց այդքանը արեցի, որ չկա։ Ստիպված ենք ոտքով գնալ։ Օլասե աղջիկ ջան, կարող է դու ստեղծված ես օրը։ Հա։ Ես ստեղծված եմ քեզ մրսցնելու համար, ու սկվազնյակի տակ գցելու համար։ Այ աստված ջան, ինչ դարանք դու։ Փարի, ես քեզ կարճ ճանապարհով կտանեմ։
Գեվ ջան, արա ապեր բայց այդ սարուն ինչ կրիսկ յադա դուրս եկավ ցավը տանեմ։ Արա փլեր եղած ինչ էր, տայր էլի։ Գեվ ջան, այդ սաղը ջիգեր։ Փողից մողից ո՞նց էս, հոմ չես նեղում ցավը տան։ Օտներդ կա։ Դե մեր մոտ չկա Գեվ ջան, բայց հենց նոր են բալաբեկը նամակ ստացավ, ապեր մեջը լիքը փող Գեվ։ Հա, ապեր մեջը լիքը փող կար Գեվ։ Հիշում ես, չէ Գեվ ջան, դու էլ ադիկալոն էիր ուզում առնել։ Հա։ Հենա ադիկալոնից փողը կա Գեվ ջան։ Ապեր բալաբեկի համար երկու մանեթի ինչա որ չտա։ Չէ՞ հա։ Հա, բա ո՞նց, հա, ո՞նց չտա է Գատ ջան։ Այդ ցավը տանեմ մեզի ասում ա, եկի գնանք չայնի ձեզի պատիվ տամ, հաց ուտենք իրար այդ բան, ապեր։ Այդ ծրարի մեջ շատ փող կար։ Ագեր ջան, ասում եմ լիք ապեր, այսենց մի հատ կես էջանոց նամակ էր ու մնացածը լիքը փող ցավը տանեմ։ Լավ ես, դրան զահլեն չունեմ, պետի հավայի գնալ Մինասին ասեն, ես էլ անիմաստ տեղը չեմ ուզում Մինաս հետ հագնեմ։ Հա, էդ էլ ես ճիշտ Գեվ ջան, հազիվ իրար հետ լավ եք էլի ապեր։ Շատ ճիշտ որոշում կայացրեցիր Գևոր։ Մակար։ Մակար։ Ել լավ չան, ել շուտ էր, ել արջուկ չան։ Ինչ եմ է։ Սինչի համար, են կապցորքի դուրը դու էր պաստողը։ Հա։ Հա դե քենի ապ չան, դուր համար այդ են տվել։ Մի, Մինաս բտր համար քենից հանում են մարդուվ։ Այդ տղա բա ինչի համար զարտեսն է, պազյոմի վախտն է, կարող ագիտես սիրուն աշկերիտ համար եմ եգի։ Լավ էլի Մինասը է։ Եփեն ինձի կոչումա զրկելու է։ Ասո։ Քանի այդ տղա դու։ Հա։ Մի էլ ասիկ։ Ասո ջան, ել օդպուս կտեղել է։ Լուրջ եղե։ Տեսար, ամե մարդը իրա լեզով դի խոսաս։ Հա, օդպուսկը լուրջ էսօր կարող է առնի, հիմա դու լուրջ ել, լուրջ հակի, օրեր տանք լուրջ վիզոենենք լուրջ։ Հա, սյո ախպեր ջան։ Ջոկի հրամանատարներին հանեցի։ Ոստավը լավ բան է, էլի։ Տեսնես կա ծառայություն ինչքան հեշտ կասնի։ Ինչն է հեշտ ասնում է։ Այդ տղա պիտի գայ, սաղ վաշտին հանեի, չէ՞։ Իսկ հիմի ջոգի հրամանատարներին կանեմ ու վսյո։ Ինչ երկու օկու ինչ սաղ վաշտին։ Տղեք բարոման նուրա։ Չասկցա։ Սուսիկ ջան, մի երեք հատ գրիշտ ու։ Ինքա շուտ է վերջանում թանակը։ Պարոն Մուրադյան, ձեր վաշտին մելոն մաքշությանը չի մասնակցում։ Բոլորը մաքշում են, իսկ ինքը իր համար պարապսարապ ֆրֆրում է։ Մաքրությանը չի մասնակցում, հա՞։ Յա, ըղեկ։ Դավա իլանք, սկսինք ու բորքի արծրելու ձեր, ստեղ պտի մակրվի։ Տապով, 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 էլակլը։ Բա դու մաքրության չես մասնակցում։ Սարո, այդ հարցը ինձ հեշ մի անգամ հեշ մարդ չի տվե, գիտես ինչի։ Որտև հեշ մարդ ու թույլ չեմ տվե, որ այդ հարցը տա։ Ես հիմա քեզ այդ հարցը չեմ տա։ Զգաստ։
Թողնել։ Բոլորը սենյակից դուրս է գալիս։ Իսկ դու Հոսեփյան վերցրում ես ավելը ու անցնում գործի։ Լավելի պարոն են տասպա մեջքս ցավակը երեք մեռա վեշ կրելով։ Գիտեք հեշտ է։ Դու չես կրել։ Դու Սուսիկին անտառում մենակ ես թողել ու եկել։ Հիմա վերցրում ես ավելը ու ամբողջ վաշտը մաքրում։ Կատար հրամանը։ Լսում եմ։ Սամոնեկով։ Ռեկ ջան, բարև։ Բարևեցեք։ Հրամանատարի մոտ էի գնացել, ասոյ արձակուրդի համար ասեցի, ասես մի քանի օր կտամ։ Ոչ մի օդ պիսկի չէ։ Ոչ չեն տա։ Ասում եմ հրամանատարի մոտից եմ գալի, մինաս։ Ռոմանը չկա։ Ապրես։ Լսում եմ։ Մուսայելյան, ինչի՞ չես զեկուցում, որ վաշտումդ փախուստ կա։ Ձեն հանի։ Դե, պարոն մայոր, նոր իմացանք դրա մասին, ուզում էի ճշտեին նոր զեկուցել, էլի։ Նոր իմացաք, հա։ Բա Մինասյանը ինչի՞ չի զեկուցել։ Ինքն էլ շուտ գիտեր դրա մասին։ Երկու րոպեի ձերքուսդ էլ ինձ մոտ լինեք։ Արագ։ Վիճակը շատ լուրջ է։ Դադվա։ Այս լավ սրա մասին որտեղից է իմացել։ Մեկը լավ աշխատում է։ Ես հեսա վաշտը կշանեմ, կտենամ ով չկա։ Հա, միստա ցրված են, կեսը կլվացվի, կեսը մաքրություն կենե։ Սրա համար գուբախտ կուղարկի։ Լավ էլի։ Ես ինձ բար գլուխս կացարեմ, ինձ ասեն այդ տղաջան գնա գուբախտ, հա։ Չգիտեմ է։ Չգիտեմ ինչ անեմ։ Մինաս գնացինք 2 րոպե ժամանակա տվել։ Ռոման տղա, դու այսօր ռոմանս ես երկելու։ Հա՞։ Պարոն Աբակ սերժանտ։ Ստեղ էլ մաքրի։ Լավ էլի պարոն են տաս պահա մի խոտ։ Դե հա։ Ասացի մաքրի։ Լավ տղա ես խաղում, հա։ Իմ համար լավ տղեն են ու ուզումա ծառայի, ով կատարմը բոլոր հրամանները։ Արագացրում։ Մերի մաքրունս ճանի ես։ Ռոմանը դես բայց սամը ոս բշտիկյանին համոզիր։ Բայց այդ ռոմանը մեկը որ բռնեցին մի 10 օր կալանք կտան։ Կալանավոր ախպեր ջան։ Է, չգիտեմ, չգիտեմ։ Շարվեք, տղեկ։ Բայց դուսը կշարվեք, տղեկ։ Մատմեսա շարքի մեջ ովում կողք կային։ Հետո չի մարդ, ես չասեմ որ դա շարվել։ Բայց դրաս դու գտեսի ժամանակ ու՞ր է կշարվել։ Մեն դու գիտես։ Բնքի առաջա ուղիղ դարձ քոլեստերին ու դեր։ Էն ավելի մինաս։ Մուսալյա։ Սամ։ Մուսալյանը դուրս է եկել։ Ուր գնա։ Չգիտեմ, տելեֆոնը ձեռը դուրս է գալ։ Ջերմ եւ հաճերի միջավայր, համեղ եւ բազմազան ուտեսներ, բարձակարգ սպասարկում, մատչերի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Ես պատրաստ եմ, պարոն մայոր։ Եվ որ պատրաստ ես գնա շտաբի դեմը սպասի, հիմա մեքենան կգա կտանի։ Լսում եմ։ Մուսայելյան, ես գիտեմ, որ դու չես թողել շարքայինը գնա, ոնց որ դու ես ասում։ Ուղղակի դու ուզում ես ընկերոջդ մեղքը վերցնես քո վրա։ Խնդիր չկա, դու կգնաս գաղուղ գնա, գնա սպասի։ Լսում եմ։ Տղեկ, շարված մնացեք, հեսա գալիս եմ։ Մելիքս էդ։ Երջի քեսուսիկը մաքրել տվեց էլի։ Հա։ Ես այդ փիշխին ինչ պիտենեմ ես։ Գիտես ինչի է տենց անում։ Իրա մոմենտով դասի դագի գելի, գիտեմ մանուշակ մանգա պարտեզնի։ Էդ էլ կա։ Բայց ոնց որ քո անդեպ մի քիչ ուրիշ է, հա։ Ահ։ Ես իր անդեպ եմ ուրիշ։ Չես գացե։ Զգաս։ Thank you.
ինչ էր ես ասելու։ Հոցեմ զզվում արա։ Հա բայց ինչ է, ինչ է։ Դե հիմա ով էր ուզում, որ ուտենց բան լներ։ Իսկապես որ, դա ոչ մեկի սրտով չէր։ Սիրտս մի տեսակ լաց է լինում։ Դո իմ բերանն է լաց լնում է այ մարդով։ Դե հազար եմ էլի ասա, չեմ սիրում, էլ ես մի հատ մի կանֆետ։ Համարցում ես որ հելա ոդի դու կգնաս ցում։ Տղեկ, բա ինչի՞ չէիք ասում, որ նոթբուք ունեք։ Ու էիր ձը։ Լսարանում էի, ընկերուս հետ էի խոսում ինտերնետով։ Ես քսեն, չի ոսիք չասնում։ Ես, ել էրտան քսենք Սամոյին, ետ է։ Այդ օրորություն։ Զորամասուն Զորամասուն լինելու են պովրական դասընթացներ։ Հա, դասընթացները անցկացնելու է բարձրակարգ, հա, և կարգին պովեր դիմեք Շեֆ Պովեր Ջարշոյանի, հա։ Լավագույն աշակերտները աշխատանքի կտեղավորվեն Զորամասի շաշան Ու ծառայությունը կթռնի դասերը ոչալովի են դասերը ոչալովի են հայտարարություն Արմավելի պապիկար, ուր էր շկոսարա, ծամ գորդը թողել ես ինվերա, գնոցել ես ուր է, ուր ես գնոցել։ Աբեր են մեր, Սամոյին են տարեք այմ վաղթ, աբեր։ Եա։ Այ քարանչի պապիկար։ Աբեր, ես ինչ ես ասում է։ Արա, ես ինչ հայտարարություն ես գրում, արա։ Արա, պապիկար, քո ինչ գործնակ կերանձի արա, թողել արա։ Ես քո համար արա բաներ արեմ արա, որ կան քեզի օգտողոլի բաներ արա, դու ուտես ընձի արա սողերա։ Արա գժվել ես մեր թորնի կարա։ Կբերեն, կբերեն Մուսայելյանիտ։ Մերսի, պարոն Մարտային։ Հայտրա քանի ասեմ քեզ, մերսիով, ենթասպա չեմ պահում, էլ ավակ ենթասպա։ Չէ, ես էլ պլիտկեն չեմ մոռացել։ Ի՞նչ պլիտկո։ Թե էլ որ քաղաքից բերեի։ Ոյ, սկումին ասա, մինչև ինչ ես բերել պլիտկեն այդ օրը։ Ես լասնա մինչև մի խիչ չեմ կարում էլ կոֆե խմել։ Ոյ, վիրասյան։ Իշկան տղերտ ջան։ Հայախբեր ինչ պտելն է։ Բալապեկի փողում են տարել։ Չէ՞։ Էրեք որ ինձանից փող ուզեցիք, է։ Այդ ժամանակ չկար։ Հետո ոբշեմ ընկերներից էին ուղարկել, այսօր առավոտ էլ նայեցի չկար։ Յո, բայց զգուշ եղ, տղերտ ջան, զգուշ եղ, ապեր։ Լսիլը շատ էր բալապեկ։ 10000։ Ահ,
Արա տենաս այդ որ մի սվոլիշնա բեկալ է, որ ես դրան բռնել եմ, չէ՞։ Մելոն դրան գիտեք ոնց կմարսծնի, ոնց կմարսծնի։ Հեսա Մինասին ենք ասելու։ Հա, հա, ապել, էսի Մինասի համար թեմա չի։ Մի անգամ իսկ կգա փողը կվեկալի կտամ ես։ Ճիշտ է, տղեկ ջան։ Գնացեք հենց հիմա Մինասին ասեք 100% ես հարցը լուծողը, գնացեք։ Հա, հա, ճիշտ է, տղեկ, ճիշտ է։ Որո, ոյ, ոնց էի մոռացել, հա, ոնց է գակ։ Արի կասեմ։ Պետեսար ոնց վախեցան։ Հաստատ փողը սրանց մոտ է։ Բայց արժի Մինասին ասել։ Հա դեռ չկարացանք, վեկալենք պետք է Մինասին ասել։ Ասկան մեզ ինչ ես ասում, է այլա։ Արա բայց ինչ եմ ասում, որ գագով։ Արա ինչ ասի, հա Մինասին կասեն, է այլա։ Արա բայց դրա մեջ վատ բան կա։ Արա համո, այդ փողը իմ մոտ է, արա։ Լուրջ ես ասում, գագ։ Հա ապեր, ու հիմա մենք նես պետք է անենք, որ սիկուրների ընթացքում այդ գրյազնի ձենգի պետոյի մոտ լինի, թե չէ որ Մինասը իմացավ, չէ համո։ Արա գիտես ինչ կանի համո։ Նենց կանի ապել, որ ուվանյատի քեֆ էլ չենք ունենա։ Հասկանում ես համ։ Ջան, այն այգիշ բիզնեսմեն եմ է դարնալու, փողը որ խպելու, փողը փողը։ Գագո, բայց հիմա պետոյի փողը ո՞նց ենք տալու ապե։ Արա համո սուս էլի, արա ձեն մի հանի։ Հեսա կտենաս ո՞նց։ Ես կոմա գալիս։ Պետո՞ն։ Արա։ Գալիս ա համո։ Հա, ռազլիկայսը, ռազլիկայսը, պետիկ, նը գրխի գալիկը չգիտի, համո։ Դու շատ իրավացի ես գալիկ։ Հոտղը, տեսիս, քեզի նման ես աշխի վրա ես, կա, չկա, լուշկսեմ, քո նմանը չկա, նմ նմանը։ Նմ նմանը։ Քանիկ բերին, դու սիկսեմ ինչ խսիկ կնասի Պաշտիկյանին համոզի, են կալխից ես չէ հավալ։ Ավերք բայց մատ վատ բան եղավ։ Հրամանատարը ասույ ոտպուսկը հանեց։ Է, ինչի։ Դե ճղայնացել էր, ասմա բաշտում տես բաներ է կատարվում, ջոկի հրամանատարը ոնց գնա ոտպուսկ։ Ասմա թող մնա նորակոչիքների հետ դաստիարակչական աշխատանքներ տան։ Իսկ նա ինչո՞ւ լավ բաժը։ Իմ սենյակ։ Լսում եմ։ Ինչ չտենց հուզվեց իր այդ անը։ Բայց ի՞նչ լավ։ Լավա չէ, բարո Վերդանյանի։ Լավա չէ, ո՞նա, շատ լավա։ Բարո Վերդանյան, նայացում ո՞նց, ասենք։ Ես, ես, իմ համար, ես եմ իմ խարապը։ Յա։ Իշկականից բարո Վերդանյան։ Հա ինչ կա պես զարմանալու։ Մենակ մարդ եմ, ես եմ ինչ ճաշեր նեկում, համոր ճաշեր չեմ եմ ինձ համար։ Ասա, դենամ, ինչ կա ես վերցնում սովորելու համար։ Ձեզնից բարո Վերդանյան։ Ամիսը 5000 մոն։ Ահա, իսկ մյուսները ո՞ն։ Դե 5000 մյուսները, 5000 մոնը։ Բայց դուք ինչ ձեզ 5000 որ։ Բարո Վարդան, դուք շատ եք փող ստանում։ Բայց դե։ Յա, հրեսալ է, արդեն ցտել այն փողերը աշխում։ Գնի Մուրադյանն էլ բերեմ սովորի։ Ես իմ է։ Բայց ինչի ես իմ ճանշեմ։ Գնանք 200 սովորենք, ամիսը 10000 կստանանք։ Ահա, չէ, բարո Վարդան, որոնք եք ուզում եք 15000 մոնը դեր վերցնել։ Ինչի՞։ Ահա, դե երկուսով կանեք իրար հետ, դասերը կխանգարեք, բան, կնոպկա բան կդնեք աթորիս։ Գջուղ այնանամ ես է, դե, ես է գջուղ այնանամ։ Ջամշոյան։ Հա։ Հակագազը հակի ու վասկով դեպի շարա հրապարակ։ Բայց ինչի է բարո Վարդանյան։ Ինչը բայց ինչ է այդ տղա։ Եթե ես զիբիլը
մի քիչ ձեռը գնա։ Գիտես ինչ թուքում որ կտարես, հասկանում ես ու երկրորդ ճաշի անում ես ցտում այդ տղա։ Պարոն Արդարյան, ես ձեզ շատ սիրում ու հարգում եմ։ Ձեր ձերի կսողոցն է, ոչինչ պետք չի ձեզ իլի։ Այսօր Մուրադյան ունկով ոսոնարից տարախշել։ Ջանշոյան, հակագազը։ Հաստատ իրանց մոտ է Մինաս ջան։ Հա, հա։ Մենք որ ասենք գնում ենք Մինասին, ասենք, չէ՞։ Դու պիտի տենայիր Գագոն ոնց խառնավ իրան Մինաս ջան։ Ինչ է Մինասն ով է։ Հա Մինասը, հա։ Հա։ Դետերը Մինասը հիմա պիտի քնի։ Իրանց ձեր կոր գիշերը գուկա կտեսնի։ Եղավ։ Ագա, ախր ախպել, համբարձում է Սուսիկին կասի, որ մենք ենք մխել։ Արա համո, դու գիտես ենի շատ, աջոնգելի ովքեր են եղել։ Արիայի ախպել է։ Արա մեղկը մելոյի վիզը համո, մենք է տուբլ գիչկա համար եսկան բան անենք, ամել Սուսիկի դրբի տակ ընգնենք, հա, տակնի ու պայջոտ համո։ Լավ բագենք ցկողում ենք։ Իդիալական գործ ենք արել Մելո ջան։ Մի Սուսիկին այս նեջ է, մենակ, հա, մենակ է մեջ Մելո ջան։ Ախոր պատկերացնեմ, երկու տարիս պես չի խնդացել։ Լսեք ձեր ինչ կենեք։ Մինչև չսեմ, չեք երտա կողբենքը չեք բացի, հասկցա՞ կարա։ Եղավ Մելո ջան։ Մեգել ասեք ինչ կենեք։ Երտա կապեպե, օրապային, երտապային, սաղին կապիտալնի քսեք, որ հանգարց հետա տոտան եկավ, կամ Սուսիկի հարազատներ որ կուկան, տողսեն որ Սուսիկը դուրս էլ եղավ։ Աջի, տոցիկ, հաջիկ, մի բորբոքվի, յա։ Եթե քեզ լավ դրսևորես ապեր, երկու ամիս հետո քեզի կբերեմ ճաշարը պողորություն գնաս կուրբան քեզի։ Հա՞։ Օ, բարաբան է ծար, համով ճաշերի սարքերում ձևեր սողոցին եմ քո յուրտի։ Ապեր, բայց հայերի ուզի, փող ես գլխից պտի տաս։ Հա, բայց հաստատ… Իրար ջանք ասենք, ջանքը լսենք, էլ ինչ ես դուրը ջանք։ Ուզի կորից տեղից համար չուվայջ։ Բաց արեք ես դուրը։ Ջարդի, դեմ ստարդի։ Հակը ջարդ է։ Բաց արեք դուրը։ Մինյաս ջան, ապեր դու գիտես, որ մեր վաշտում գողություն է եղել։ Այն Բալաբեկի փողը տարել են Սավթանը։ Հա։ Ապեր ես կասկածներ ունեմ, այն որ մեր պետոն, մեր առաջվա անգեր պետոն։ Հա, հա, մեր առաջվա անգեր պետոն փող չուներ Մինաս ջան։ Իսկ այսօր առավոտ մոտը 10,000 կար։ Ինձ թվում է ինձ այդ կռիսն է դրծրել։ Ձեզիկ թվա որ ինքն է, հա։ Լագիչնի, ոնց որ ոնց ասենք, ըստ իրողության ու հանգամանքների այսպիսի զարգացման եզրակացվում է, որ փողը տանողը ինքն է։ Ինչ սիրա դեղա։ Լագիչնի ասում եմ, ոնց ասեմ, ախր չեմ հիշում է։ Այսինքն ուզում ասի, որ այ տղա Լագիչնի գործող տղա են ծերսելով պեդոն։ Ինչ է կռնա որ այդ փողը բերե տվել ենձ։ Ու երկու հոգի իրանց մեղ կարտարացնելու համար սա խուժն ու կունենք չարտեն պեդոյի վրա։ Բանիսկ բարձր դես բան հնարավոր է, այդ երկուսը կռնա դես բանեն։ Ոայ Մինաս ջան, Յակլինուս, ես չգիտեմ այդ մեր մոտ ոնց է ստացվել։ Հենա թող Համոն ասի։ Ի, Համոն ինչ գիտի որ ասի արա։ Դու ես գիշերով փողը գողացե Գագո։ Այդ դեպս գերինը
բացվի ես մտնեմ մեջը մինաշչա։ Դուք ես մազերս կամել ավել, ինձ սրտով այս սրտիս կլապանները աշխատում մինաշչա։ Դուք ես լրակիս մեջի արուները սարեն մինաշչա։ Ես նեսուս, ես նեսուս տոկպա բացվի մինաշչա։ Դուք ես բջիշները, բջիշները սատկեմ մինաշչա։ Я сейчас как живой труп на коленях твоих ног, Миляша. Прошу, чтоб ты простил мои грехи и сделал меня невиновным, Миляша. Благослови меня другими, грехчник. Рецинер, эсо игун кукак, стих. Ол мэр абулигин... Բեմի վարպետություն ու բեմական խոսք սորվծնեք, հասկցեք։